Այս ամառային գեղեցիկ ու տաք օրով ջերմ ողջույններս եմ հղում ձեզ, ասում շնորհակալ եմ, որ մեր հետ եք, իմ խոհանոցում եք, իմ Անահիտ Ալեքս էջում եք, ասում եմ ձեզ, որ ձեզ շատ եմ սիրում, գնահատում եմ ձեր ներկայությունը իմ էջում։ Սիրելիներս, այս ամառային տաք, շոգ, տոթ օրին ինչ պիտի սարքենք, պատրաստենք մեր տնեցիների համար, որ համ համեղ լինի, համ թեթև լինի, համ կալորիաները քիչ լինի, համ էլ գոհացնող լինի։ Այսօրվա ուտեստը պատրաստում եմ իմ տղայի ամենասիրելի ուտեստներից մեկը։ Ես ինքս սունկի սիրահար չեմ, բայց իմ տղան շատ-շատ է սիրում։ Սունկի պատրաստման տարբեր ձևեր կա դե խոհանոցում, ինչքան կին, ինչքան էլ պատրաստման տարբերակ ու եղանակ։ Հիմա ինչ ասելիքս, շատ չես կարացնեմ, անցնեմ գործի ու սկսենք պատրաստելը։ Նամանավանդ իմ ռուսաստանաբնակ հետևորդներին եմ ասում, կարող եք հանգիստ դնել այս տապակներից, իրանք շատ լավն են, շատ որակյալ են, ես որ ես եմ շատ գոհ եմ, սա գովաս չի, ուղղակի իմ կարծիքնա, որ սիրում եմ ձեր հետ ձեր, այստեղ որ ճիշտն ասա, մտածում էի, առանց ձեզ պատրաստեմ, քանի որ մի ինչ-որ թե նոր բան չեմ ասում, բայց դրա համար էի նախորդ գլխը կտրտելու թողեցի, բայց վերջի պահին որոշեցի կիսվեմ ձեր հետ, քանի որ գիտեմ իմ խոհանոցային էջում է լեկին շատ սպասում։ Սիրելիներ ջան, տեսակ որ կտրտեցի առասով, դնում ենք տապակին ու որ ինքը սոխարած լինի։ Հիմա ասելու է կայանահիճան, ես ինչ են սունկերը, այս ենց ճակճկած, դե սիրելիներ ճան, գիտեք տեսակ, օրեր առաջ մեր տանը հյուրեր ունեի, կերուխում էր, ես ասաց, սունկել խորովեցինք, դե կնոջ հմտությունն խորովելու գործում մի քիչ թերիա չէ, այս ճակճկած սունկերը հենց երբ որ ուզում էի շամփուրին անցկացնեմ, մի տեսակ չէ ստացվում, ճակում են ու մի օրվա մեջ տեսնում եք սունկը ոնց է փոխել իր գույնը, ամեն դեպքում վստահ եմ, որ համը չի փոխել ու ոչինչ չի եղել։ Հիմա ասելով, խոսելով հարգելիներս, ձեր հետ զրուցելով կտրտում ենք սունկը, ով մանր կսիրի մանր կտրտեք, ես մի քիչ խոշոր չափի եմ կտրտում, քանի որ սունկը ինքը փոքրանալու հատկություն ունի, ինձ թվում է այդ բոլորս էլ գիտենք։ Ահա, կտրտեցինք, լավարեցինք, հիմա սպասենք սոխը տապակվելուն։ Հիմա մինչ կտարածվի սոխարածի անուշ բույրը իմ խոհանոցում, մի անգամից կանաչին է կտրտեմ ու սպասեմ հերթականությունով, որպեսզի պատրաստեմ սունկը։ Կանաչիներից նախընտրեցի սամիտ, կարող եք նաև համեմ սամիտ, չգիտեմ, ես նախընտրեցի սամիտը։ Վերջ, ամեն բան պատրաստեմ։ Հիմա արդեն ստասելու ենք, որ սոխը տապակվի հարգելիներս։ Միաց լավ կպավնենք, ու կթողենք, որ տապակվի։
Ահա, սոխը տապակվելուց հետո ուզում եմ սոխարածը համեմ, ինչ եմ անում, ավելացնում եմ վանսկի աղ, եթե չունեք հոգ չի սովորական աղ ավելացրեք, բայց ինքը շատ լավ աստատվում, սունկի հետ, մակարոնեղենի հետ, շատ համեղ հետաքրքիր համա տալիս, մի քիչ էլ սև պղպեղ եմ ավելացնում, այսպես, մի հատ լավ խաղնում եմ ու ավելացնում եմ սունկը, սիրելիներս, այսպես, որից հետո ծածկում եմ կափարիչը, տեղափոխում ավելի մարմանդ կրակին և թողնում տապակվի։ Խնդրեմ հարգելիներս, բավականին ժամանակա, որ սունկը եփվում է, թողենք եփվի, այդ ընթացքում փոքրեմ երկուսը, լավ հարեմ, որից հետո սամիցնենք ավելացնելու, ունենք ավելացնը, ու թողելու ենք ոս եսկը, որից հետո կմատուցեմ։ Ահա, սիրելիներս, հիմա եկավ իմ ամենա սիրելի մատուցման պահը, ինչպես եմ ես մատուցում, գիտեք, որ սիրում եմ մատուցել գեղեցիկ, հաճելի, ձևով, թե սպասքը, թե մատուցման տարբերակը, խնդրեմ, սա է իմ սունկ պատրաստելու ամենահեշտ, ամենահասարակ ու սովորական տարբերակը, այսքանով ձեզ ասում եմ ստեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութում։